Մենք գտնվում ենք Երևանի Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանի Կոմիտասի անվան սրահում։ Այսօր իմ զրուցակիցը Սփյուռքից մի շատ հետաքրքիր գունագեղ կենսագրության տեր անձնավորություն է, որ պատկանում է մի անցած գնացած լեգենդար դարձած ժամանակահատվածի։ Պետրոս Պալյանը, կինոօպերատոր, որ աշխատել է Իրանում և Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բնակվում է Լոս Անջելեսում և իր կենսագրության ամենից ուրեմն հետաքրքրական պահը այն է, որ 7 տարի շարունակ եղել է Պարսից թագավորի շահի անձնական օպերատորը։ Եվ օգտվելով Հայաստանում նրա որպես զբոսաշրջիկ գտնվելու առիթից, մենք հրավիրել ենք նրան զրույցի, հաճույքով ներկայացնում եմ նրան, կարող եք ողջունել ձեր հայրենակիցներին, պարոն Պետրոս։ Բարև իմ հայրենակիցներ, շատ ուրախ եմ, որ այսօր առաջի անգամա ես Երևան եմ եկել և առաջի անգամա ապարատի այս կողմն եմ նստել։ Ես միշտ ապարատի հետևն եմ և եթե մեկիչ ինձ ներվոս եք տեսնում, լավ չեմ կարող խոսամ, իմացեք, որ առաջի անգամա որ այս կողմն եմ ապարատի։ Եվ շատ ուրախ եմ, որ այստեղ եմ, իմ հայրը Երևանա ծնվել և եկերա Պարսկաստան, մամի հետ ամուսնացերա և ես ծնվել եմ։ Եվ հիմա հույս ունեմ, որ ես առաջի անգամը չլինի և շարնակ նորից կվերադառնամ Երևան, ես առաջի անգամ եկել եմ, շատ-շատ հավաներ եմ և շատ լավ ընկերներ եմ ճարել եմ և ուրախ եմ, որ այսօր ստեղ եմ։ 4 տարի առաջ շատ պատահականորեն ես ծանոթացա ձեզ հետ, հյուրընկալվեցի ձեր բնակարանում, Գլենդեյլում, պիտի ասեմ, որ ինձ շատ զարմացրեց իր անսովորությամբ, շատ տարբերվում էր այդ բնակարանը մինչ այդ Լոս Անջելեսում տեսած իմ տներից, ամբողջովին դեղին և լուսանկարներով պատված, որ ձեր կյանքի ուղին էին ցույց տալիս։ Դուք նկարված էիք բազմաթիվ, հետաքրքիր, հռչակավոր մարդկանց հետ, այսինքն դուք շատ հարուստ կյանքով եք ապրել, շատ հետաքրքիր հանդիպումներ եք ունեցել, ճիշտ է։ Այո։ Ես մոտավորապես 20 հատ պրեզիդենտ Թաքուի թագավորի ես նկարել եմ, այդ 7 տարի որ թագավորի հետ իմ, որտեղ միշտ թագավորը ճամփորդում էր այդ երկիրներ իրանց հրավիրումին դեր, որ բայց դրանք գալիսին, թագավորը հրավիրում էր, դրանք գալիսին մեր երկիրը։ Այդ ամենը ես ուրեմն նկարել եմ։ Ինչպես եղավ, որ մի հայ երիտասարդի վստահեցին այդ շատ կարևոր պատասխանատու պաշտոնը դառնալ Իրանի շահի անձնական օպերատորը։ Դա բախտի բան էր։ Իմանում եք, ընդ Պարսկաստան պարսիկներ մեծ մասամբ հայերին ավելին հավատում, ավելին վստահում դեն իրանց պարսիկներին։ Եվ մենք, ես Fine Arts Administration-ում աշխատում եմ, մենք 5 հատ կամերաման ունենք ընդ և թագավորի ինտելիջենտ սերվիսից ուրեմն ուղարկան ընդե մե հոգի ուզում իմ, որ թագավորի հետ ճամփորդեր, այդ ֆիլմեր պատրաստեր նյուզի համար, տելևիզիոնի, սինեմաների համար։ Այդ ինտելիջենտ սերվիս եկավ, մեր 5 հոգու անունները գրավ, որ մենակ ես հայ եմ, 4-ը պարսիկին։ Եվ մեր գնացին տեղեկություններ ստանան մեր կյանքից, մեր հարևաններից էլ գնացերին, հարցրերին իմ մասին, անպայման M1-ների մասին։ Եվ այդ ամենից կարծեմ ամենավստահելին ինձին բանարը ճանաչե և ինձին դրան, որ ես թագավորի հետ ճամփորդեմ։ Եվ ոչ ոք այդքան չէր կարող 2 քայլից թագավորի մոտ կանգնի։ Եվ նկարիչներն էլ, որ ստիլ նկարի նկարում, դրանք միշտ մեծ չափ կանգնում էին, ամենը միասին նկարում, բայց ես ֆիլմ որ վերցում, ես ամեն դեպքը պտտում եմ, ազատ իմ ամեն 2 քայլից, 3 քայլից թագավորի մոտ ընեմ։ Եվ դա ես պարզանք էր իմ որպես հայ այդ պաշտոնն եմ ինձ տվել, որպես միլիոններ մեր Պարսկաստանում կուզին, որ 100 մետրից թագավորին տեսնին և ես այդ բանն եմ ստացել, որ 1 քայլից թագավորի մոտ եմ։ Հիշում եք ձեր աշխատանքային առաջին օրը ինչպես անցավ։ Առաջին օրը համ վախենալի էր, հետաքրքիր։ Ես առաջին օրը գնացիմ այդպես պալատ մեքենայով և ամեն սիրտս խփում առաջի անգամ թագավորին մոտից տեսնեմ։ Եվ
այդ քարտերը արդեն իրավունքի քարտերը, բանը նկարով, բան ամեն պատրաստված, հասան պալատ, քարտերը ցույց տվամ, ապարատի բանը սնդուկը բացամ, նայան, քննան, գնացին ներս, այդ ժամանակ թակավորը գյուղացիներին, ուրեմն թակավորը շատ լավ գործեր արե, այդ հարուստները, որ 100-ը գյուղ ունին, ուրեմն դրանց աս գյուղին բանին համարին, պահում էր խեղճերը, մենակ մեկը դոր հաց ունին, գործում էին, եւ այդ հացն էին, թակավորը եկավ, մեծ մաս այդ գյուղերից, այդ գյուղատերերից առավ, եւ ձրի այդ գետիններ ամենը բաժանում էր գյուղացիներին, որ իրանք իրանց, այդ օրը, որ ես գնացիմ, ուրեմն պալատի բակում, այդ թակավոր այդ թուղթերն էր տալի գյուղացիներին, եւ բակի են կողմնին, ես այս կողը եկամ, հիմա այդ օրն էլ ուրեմն ամպ կար, գալիս էր արևի առաջ անցնում էր, շատ ամեն րոպե մութանում էր, լուսանում էր, եւ ես էլ նոր սկսել եմ իմ գործը, աշխս այդքան սովոր չէր, որ մութանում ա, ինչ դնեմ, F-stop-ի բանը, լենզը փոխեմ, նոմերները բան, ուրեմն լույսի light meter ունինք, որ լույսը չափում ա, եւ ես իմ հետևի կրպանն եմ դրել, այդ րոպեին, որ արագ ամպերավ արևի առաջ, ես ձերս արագ տարամ, որ ես լույսի բան չափելու բանը հանեմ, լույսը չափեմ, որ ին ֆիլմերս մաքուր լինի, ձերս, որ արագ տարամ կրպանս, այդ գարդերը ամեն ատրճանակները հանան, եւ պատրաստ են, եթե ձերս հանած լինեմ կրպանից, ծակծկեր են ինձ, բայց ես հենց ես մնացիմ, արձանի նման մնացիմ, ասամ, որ light meter-ա իմ կրպանում, ասան շատ կամանց հանի, շատ կամանց հանամ կրպանից, եկան նայան, հետո ասան, մետ բան ենք ձեզի ասում, սրանից հետո թակավորի շուրջ որ լնես, արագ շարժումներ չանես, շատ հանգիստ պիտի, ասամ ես սրանից հետո միշտ հանգիստ եմ լնելու, եւ այդ հետո հանգիստ եմ, եւ ոչ մի բան չպատահավ, եւ այնքան այդ գարդերը ինձ այդ արդեն վստահություն ունին, եւ այդ ինձ համար շատ կարեւոր էր, իմ համար միլիոններ արժեր։ Իսկ լինում էր, որ ասենք շահը կամ թագուհին ձեզ հետ ինչ-որ անձնական բնույթի խոսակցություններ ունենային, հետաքրքրվեին ձեր կյանքով, իրենց մասին ինչ-որ բաներ պատմեին։ Ոչ, երբեք թագավորի հետ չեմ նստել խոսել, բայց թագուհու հետ մենք ամեն տարի թագաժառանգը, որ ծնվեր էր, մեր տարեկանից, ես ամեն տարի իր տարեդարձին գնում եմ պալատը, եւ 15 րոպե ֆիլմ եմ պատրաստում թագաժառանգի կյանքից։ Այդ ժամանակները թագուհին գալիս էր շատ բան սիմպլ շորերով, գալիս էր, նստում էր, ընդ մեզ համար ասում էր, ես սանդվիչ եմ բերում, թե եմ բերում, եւ առաջին անգամ շատ հետաքրքիր, ես վարունգի սանդվիչ եմ կերել, սենց փոքր հացերի վրա բարակ վարունգներ էր դրած, շատ հաճելի, եւ այդ ժամանակ թակուի հետ մենք ավելի հանգիստ ենք, հետո նստում ենք, թակուին գալիս էր, նստում ենք, թակուի հետ մեկիշ խոսում ենք, բայց չէ մեր կյանքիս ու բանիս, բայց հետո բար թակավորը որ գար, հետո ամենը պիտի նստել չկար, կանգնում ենք, այդ ուրիշ ձևի բան էր, այդ հարցի պատասխանը այդ էր, բայց թակուին շատ ավելի բան էր, քան թակավորը, ավելի հեշտ ենք թակուի հետ, մոտիկ ենք թիրան թակավորի հետ, բայց այդ թակավորն էր, երկրի թակավորն էր, մենք էլ պիտի բան ունենք, մարդ պիտի հարգենք էլ։ Ձեր կենսագրությունում եղել է մեկ թակավոր, սակայն մի քանի թագուհի, ճիշտ է։ Այո, դժբախտաբար մեր թագավորի համար, որովհետև երեք թագուհին ենք ունեցել, առաջինը Princess Fozien էր, Մալեք Ֆարուղը Եգիպտոսի թագավորը, եւ Fozien իր քույրն էր, ուրեմն այդ ամուսնությունը մեր թագավորի հետ պատվերով ամուսնություն էր, մեր թագավորի հայրը Ռեզաշայ, մեծ Ռեզաշան, եւ Մալեք Ֆարուղը, ուզում են նա բանան կապակցություն երկու երկրի մեջ, Եգիպտոսի եւ Պարսկաստանի, ուրեմն նրա իր քույրը դարիսա մեր Ռեզաշայի տղին, որ մեր հիմակվա հետո շահ էր, ուրեմն այդ ամուսնությունը պատվերով ամուսնություն էր, եւ Fozien եկավ, եւ Fozien ֆրանսերեն ու արաբերեն էր խոսում, եւ մեր պալատում շատ քիչ մեկը կար, որ ֆրանսերեն արաբերեն խոսար, ու թակավորը քանի լեզուներ խոսում էր, բայց Fozien որ եկավ, շատ մենակ էր զգում, շատ հետաքրքիր չէ իր համար կյանքը, հետո որ առաջի երեխան ծնվավ, Princess Shahnaz-ն էր, աղջիկ էր, եւ
բայց միշտ մենք Պարսկաստանում պիտի թակավորը տղա երեխա ունենա, որ թակավորից հետո տղան գա։ Ուրեմն Ֆոզիեն տխուր էր եւ իրար հետ արդեն չին կարող ապրին, բաժանվան եւ վերադարձավ Եգիպտոս։ Ուրեմն հետո թակավորը Սորայայի հետ ծանոթացավ, Սորայան մայրը գերմանուհի էր եւ հայրը պարսիկ։ Եվ 18 տարեկան սքանչելի սիրունություն ուներ եւ էդի ծանոթացրան ուրեմն թակավորին եւ թակավորը պրինց Սորայան ռոպեապես սիրահարվան իրար վրա եւ թակավորի ամենամեծ սերը Սորայան էր եւ 7 տարի Սորայան երեխա չեր ունենում եւ 7 տարի թակավորը ամեն աշխարհը պատասխան բժիշկների բանին տեսավ որ իմանան բուժեն եւ դժբախտաբար չելավ եւ Պարսկաստանի թակավորը պիտի տղա ունենար Եվ ուրեմն թակավորը որոշավ որ իր երգերը եւ իր ժողովուրդը մեկ կողմնին եւ իր սերը մեկ կողմը պիտի մեկը որոշեր եւ իր բանը ամենամեծ բանը իր ժողովուրդը եւ երգերը որոշավ եւ պիտի Սորայայից բաժանվեր եւ ամենացավալի բանն էր երբ որ բաժանվավ ամիսներ պալատը մութի մեջ էր ես հիշում եմ քշերները գնացել եմ այնտեղ մենակ թակավորի գործի սենյակն էր իր լուսավորը որ նստեր գո եւ ամեն պալատը մութի մեջ էր եւ նրանից հետո թակավորի մայրը մեզ թակուին միշտ պարտիներ էր տալի էսի ոչ ես մենակ ես իմ մանում եւ ամեն սիրուն Թերանի աղջիկներին մեծ ընտանիքի հրավիրում էր այդ պարտիում եւ թակավորին էլ կանչում էր գա որ այդ աղջիկներից մեկին ընտրի որպես բան արդեն 1-2 տարի անցնում է թակավորը գնում է Փարիզ ընդ ուսանողներին բերում են որ պարսիկ ուսանողները Փարիզում գալիս են բերում են դեսպանատում որ թակավորը իրանց հետ հանդիպի խոսա ուրեմն այդ աշակերտների մեջ մի հատ աղջիկ ալնում որ արխիտեկտ է սովորում եւ այն ժամանակ Եվրոպայում էլ շատ քիչ աղջիկ արխիտեկտ սովորեր եւ թակավորը բանը անում լսում եմ որ մի հատ աղջիկ կա այդ ուսանողների մեջ արխիտեկտ է սովորում իր համար շատ հետաքրքիր ալնում եւ ուսանողներին որ բերում են դեսպանատուն այդ աղջիկը որ ֆարանա հիմա կա թակուին այդ շատ ամաշկոտ էլ աղջիկ ալնում ուրեմն ամեն աշակերտները գալիս են դեպի թակավոր բայց այս աղջիկը մենակ ընդ է կանգնում ա հետո թակավորը ասում այդ արխիտեկտ ուրա ուրեմն այդ աղջիկան բերում են Այդ առաջի անգամ ճանաչանում է եւ հետո ամառը որ այդ աղջիկ գալիս է Թերան ընտանիքի մոտ ուրեմն թակավորի առաջվա կնգա Ֆոզիեի աղջիկը հետա ճանաչանում որ նույն տարիքնին եւ այդտեղից թակավորը ճանաչանում է եւ ամուսնանում է Ֆարայի հետ եւ Ֆարա այն ժամանակ Փարիզում իր ընկերուները կատակ են անում հետը որ անպայման դու այդալուս թակերի սիրելու է թակուիլնես թակուիլնես ինչ կանես ասում ես Ես ամենից գրավիրեմ գակ մե արձակուրդ Պարսկաստան։ Եվ այդ թակուի ալնում եւ ամենին հրավիրում է ճիշտիս բան։ Եվ այդ շատ լավ սիրելի թակուի էր, շատ լավ, ամեն կողմից լավ էր եւ առաջի երեխան էլ տղայ ալնում, երկրորդը աղջիկ, երրորդը տղա, չորրորդը աղջիկ եւ 4 հատ երեխա ունենում եւ շատ լավ ընտանիք կազմում թակավորի հետ եւ թակավորը քիչ-քիչ սկսում է սիրի այդ կնգամ, որտև երբ որ ամուսնացերին այնքան սեր չկար, բայց ուզում էր մի հատ լավ աղջիկ լներ, որ ամուսնանա երեխա ուներ եւ այդ Ֆարահն էր։ Դուք նրա հետ գիտեմ շատ տեղեր եք ճամփորդել, այդ թվում խորհրդային միություն։ Այո։ Մի քիչ պատմեք, հետաքրքիր կլինի։ Այո, ես արձակուրդ իմ արել որ գնայեմ Ամերիկա, մեր օֆիսից եկան, ասան որ պիտի արձակուրդը հետազգես եւ Թակավոր թակուին գնում են Ռուսաստան։ Ուրեմն այդ ժամանակ 65-ին էր, ջուլայ 65-ին Խրուշչովը նոր փոխվեր էր։ Եվ Միկոյանը, միջ Միկոյանին, երբ որ մեկը փոխվեր, Միկոյանին դնում են գործի վրա, եւ Բրեժինովը Կասեկին գին, որ երկիրը կառավարում են, մինչեւ մյուս պրեզիդենտը բան ընտրվի։ Այդ ժամանակ էր մեզի եւ ես մտածամ, ինչպես ամենա հետաքրքիր բանն է այդ նա կոմունիստիա Ռուսաստան տեսնեմ եւ ես շատ ուրախությունով ասամ թակավորի թակուհի հետ եկանք ուրեմն Ռուսաստան եւ
շատ հետարքեր ես Ռուսաստանում մատ պրինսի նման իմ ապրում կոմունիստի ժամանակ, յանի ամեն էրպորտում մատ լիմոզին մեքենա իմ ու իմ ասիստանի համար էր, որ նստում ենք եւ այդ ճանապարհը գալիս ենք, ժողովրդին էլ դրերին ճանապարհի վրա թակավորի մեքենան անցնում էր, ծաղիկներով բանով շատ լավ, թակուհին թակավորը Կրեմլում էր ապրում եւ թակուհուս հարցրան, որ դու բալեի սիրում թե օպերա, ասա որ ես բալեի եմ սիրում, հիմա ուրեմն բալեի խումբ արձակուրդ են գնացել, որ Պլիսկայան, Պլիսկայան, չեմ ճիշտ եմ ասում, Մայա Պլիսեցկայան, այո, այդ ժամանակ ամենաառաջին պարուհին էր այդ աշխարհի, ուրեմն դրանց արձակուրդից հետ բերան եւ այդ գիշերը Կրեմլինում Սուանլեյքը Կարապի լիճը, Կարապի բան մեզ համար ցուցադրան եւ սկանչելի էր, եւ ես առաջին քիշեր Մոսկվայում այդ բանը տեսան, եւ հետո էլ թակավոր թակուին գնացին բեմի հետեւը, իրան Պլիսկայան ծաղկեփուն շտով թակուհուն, եւ ես էլ գնացիմ նկարվամ, եւ այդ գիշերը մեծ փարթի էր Կրեմլինում, շատ հետարքիր այդ մեծ սեղանին դրել առաջ խավիարով ու ռուսական Ստալիչնայը ոդկա են նոր դուս եկել, ես առաջի անգամ այդ գիշերը դա խմամ, հետո ուրեմն գինիեր, ուրիշ կերակուրի է, շամպայներ եւ վերջում սուրճին բերում հայկական կոնյակով, եւ այդ գիշերը հյուրերի շատ հետարքի հյուրերին, որ մեկը Գագարինն էր, Գագարինն էր, եւ միակ հյուրերից էր, որ լավ անգլերեն լավ խոսում էր, եւ ես ուրախությունով գնացին եւ իր այդ զրուցամ խոսացին շատ հետարքի ձևով, ես շատ սկանչելի գիշեր էր իմ առաջի գիշերը Մոսկվայում։ Իսկ Միկոյանի հետ խոսելու առիթ եղավ։ Միկոյանի չէ, չեմ խոսացել, բայց կողին կա իմ մոտ կանգներ եւ բոյ ինձից էլ ավելի կարճ էր, դա հիշում եմ լավ։ Այսպիսի մի հարց, գիտենք որ շահը ժամանակին այցելել է խորհրդային Հայաստան, դուք նրա հետ չեք եղել։ Ուրեմն պրոգրամը կար, քանի օր պիտի Ռուսաստան մնանք եւ գանք Հայաստան, բայց Ռուսաստան այնքան շատ բան, ամեն Ռուսաստանը մեզի ճամփորդան, մինչև Սիբերի գնացին, ամեն քաղաքները, եւ իմ սիրած քաղաքը ճիշտից Սենտ Պետերսբուրգն էր, որ այնժամանակ Լենինգրադին ասում, եւ հետարքիր էր Սենտ Պետերսբուրգ, ժողովուրդն էլ շատ տարբերին ուրիշ տեղերի Ռուսաստանի, կարծես այս արիստոկրատիկ արյունը դրանց մեջ կար, եւ ընդ էլ ամենահետարքիր բան, որ տեսամ, բանի կոնսերտներ, Սրապա Գայանեի բարը, ուրեմն մոդեռն բալեին սարքել, եւ էդի այդ քշեր ես բանում Պետերսբուրգ տեսամ, շատ սկանչելի էր, եւ ամեն Ռուսաստան շատ հետարքիր, ամեն տեղ մանեկանք, եւ արդեն այդ ժամը, որ պիտի գանք Հայաստան, էդի լրվավ, էլ արդեն ժամանակ չկար, եւ դժբախտաբար ես մինչեւ Հայաստանի դուրը եկամ եւ Հայաստան չտեսամ եւ վերադարձանք Պարսկաստան։ Շատ հետարքիր կյանք եմ ունեցել, շատ գույնավոր, colorful են ասում անգլերեն, որովհետեւ ճամփորդություններ շատ եմ արել, այդ հենց այդ թակավոր թակուիներից, պրեզիդենտներից նկարեր, ամեն ժամանակ միշտ պատմություններ ա ելել։ Շատ հետարքիր պատմություն Անգլիայի թակուհու ժեներալ Դուգոլից ունեմ, Ամերիկայի պրեզիդենտներից ունեմ, որ երկուսին ես նկարեր եմ, պրեզիդենտ Այզենհաուերը, որ եկել Պարսկաստան, եւ շատ հետարքի էր, մի հատ փողոցում, որ այդ տրալիմոզինը պիտի անցներ, բերերին փողոցի մեջտեղը եւ շուրջեր ամենը պարսկական գալին գցե, եւ սրա լիմոզինը վրայից ասում էր Այզենհաուեր, նաեւ կարծա որ ամեն Թեհրանի փողոցներում, ուրեմն խիաբան ամենտեղ պարսկական կարպետ է, նիկիս մտածա, ասա ինչ հարուստ երկիր է, որ փողոցները ամեն կարպետ են գցում։ Այդ դรามը ես որոշան, որ մատ գիրք գրեմ, եւ գիրքի սանունն էլ դրել եմ Աշատ Դշա, շատը անգլերեն երկու հատ միտք ունի, մեկը ատրճանակով գրակելն է, մեկը նկարելն է, ուրեմն առաջի րոպեին վարկյանի մեկը գիրքի կազմը նայում Աշատ Դշա, միշտ մտածում եմ, որ ես ով, որ շահին գրակեր է, ես առաջի դիզայնը նա գիրքի կազմի համար արել եմ, ես հետևն է իմ մասին մեկ բան գրել ենք հիմա, բայց դիզայնը փոխել եմ, մատ ուրիշ դիզայնը մարե, ուրեմն դեղին ալնելու, հետևի մասը սև ալնելու, այդ իմ նկարը ապարատով կա, եւ իմ կենսագրությունն է, որ ինչպես հայ միդլ կլաս ընտանիքում ծնվել եմ, ինչ փրիներ եմ տարել
աշխարհի ֆեստիվալներում եւ ես իմ Ամերիկա Օսկար են տալի ամեն լավ բանի համար։ Մենք էլ Պարսկաստան այդ Օսկարը ունենք, լավ սինեմատոգրաֆեր, դիրեկտոր, դերասան, եւ ես Օսկարն էլ ես ստացել եմ Պարսկաստանի ամենալավ սինեմատոգրաֆերի համար։ Այդ իմ գիրքի համար եւ գիրքս մոտավորապես 95% վերջա եւ մինչեւ 5-6 ամիս կարծում եմ որ գա մարքեթի մեջ իմ գիրքը։ Սիրով կսպասենք ձեր գիրքին։ Իդեպ մեր հերոստադիտողներին ցանկանում եմ ասել, որ պարոն Պետրոսը շատ տարբերվում է Գլենդեյլի մյուս հայ բնակիչներից, ոչ միայն իր տան հարդարանքով, իր հետաքրքիր անցյալով, այլև նա այն քչաթիվ Կալիֆոռնիայի բնակիչներից է, ովքեր չունեն սեփական փոխադրամիջոց, մեքենա, նա նախընտրում է քայլել, այդ իսկ պատճառով միշտ մնացել է առույգ։ Խնդրեմ այդ մասին էլ որոշ բաներ պատմեք, պարոն Պետրոս։ Նյու Յորք, որ ապրում եք, 15 միլիոն ցերեկ ժողովուրդ կա, շերը 7 միլիոն։ Այդ ամենը գալիս են այդում են։ Ուրեմն, եւ ես սիրում եմ մի ժողովրդի մեջ ընեմ, ինձ էներգի եմ ստանում, բայց մարդիկ կան գալիս են այդ ժողովրդի մեջ կխենթանան։ Մե ամիսը չեն կարող դիմանան, փախտում են, բայց ես այդ սիրում եմ։ Հետո ես սիրում եմ ազատ մանանեմ։ Ֆրիլենս են ասում Ամերիկա։ Ուրեմն, մատ ֆիլմի հետ կոնտրակտ եմ կապում, գարվում աշխատում եմ, մինչև մյուս այդ ժամանակ Հոլիվուդից շատ ծանոթներ կին, ինձ հրավիրում են գալիս իմ ֆիլմ վերցում եմ, նորից վերադառնում եմ։ Հետո իմ աշկեր մի հիվանդություն ստացամ, ասում են այդ կարող է ժառանգություն ա եւ դա չեն կարող բուժեն հիմա։ Ապարատի հետև չեմ կարող նստեմ, չեմ կարող կարդամ դժբախտաբար, բայց հիմա գիրքս որ գրում եմ, ռեկորդերի մեջ ռեկորդ եմ անում, տալիս եմ իմ կո-րայթեր ունեմ, մի օքի ինձ այդ աշխատում ա, նա ամերիկացի գրող ա եւ այնի իմ բաները գրում ա, ինքն էլ մի բան ավելացնում ա, պակարացնում ա, իրար հետ ենք աշխատում, որտեւ այն բաները, որ ճիշտից ես սիրս ուզում եմ գրեմ, այդքան ես անգլերեն չի բանանում որ գրեմ, ուրեմն այդ ամերիկացի գրողը, որ ունեմ միասին աշխատում ենք, այդ պակասությունները էդի լսնում ա եւ գիրքս գրում։ Դրա համար ես մեքենա չեմ կարող քշեմ։ Եվ առաջի օրը, որ այդ մանելավ աշկերտ դոկտորը ասավ չի բուժվի, շատ անհանգիստ եմ եկամ տուն, լացամ էլ, բայց առաջի օրը։ Երկրորդ օրը ես որպես շատ պոզիտիվ քարակտեր ունեմ, երկրորդ օրը ասամ որ մեկի ճավի, երրորդ օրը ամեն ինչ վերջացավ։ Ասում եմ Աստված ուզածել է այսպես, ես շատ լավ եմ հիմա, սենց այլ էլ մեքենա չեմ քշի, որ այնտեղ մեքենա քշելն են մեկի սրանից, ամեկ ճավի լավ Հայաստանից, բայց այնտեղ էլ բան ա, այդ խնդիրները կա, ներվոս են լինում մեքենա քշելուց, այդ բանը ինձից հանգստացամ, այլ մեքենա չեմ քշում եւ որպես սովոր իմ Նյու Յորք միշտ ման եմ գալի, ընդել քայլում եմ եւ կարծում եմ մենակ ես մի հոգին եմ, որ գլենդել քայլում եմ, ամեն մեքենաներով գնում եմ գործի, գնում եմ բան, ես հաճույք եմ ստանում քայլում եւ այդ համ առողջություն ա մարդու համար, համ չեմ հաճույք ա այլ։ Իսկ ինքներդ քանի ֆիլմ եք նկարահանել որպես ռեժիսոր եւ քանիսը որպես օպերատոր։ Ես մոտ հիմա կարծում եմ 50 ֆիլմ նկարել եմ ուրիշների համար, բայց մի հատ ֆիլմ ինքս համ ռեժիսոր, համ պրոդյուսեր, համ նկարեր եմ, որ այդ ֆիլմը Նյու Յորք եմ սարքել եւ իմ երկու սիրած քաղաքների մեջ։ Էսֆահանը Պարսկաստան իմ սիրած քաղաքն ա, Նյու Յորքն էլ աշխարհում։ Հետո այդ ֆիլմը ուրեմն սարքել եմ ան Էսֆահանի ի Նյու Յորք, մի հատ Էսֆահանցի Նյու Յորքում։ Եվ այդ երկու քաղաքներում այդ ինքը ֆիլմս ամեն իմոքն ա, իմ պրոդյուսերամ եւ արամ եւ սենարիոն էլ նա հայտնի երկու հատ ամենալավ կոմեդի դերասաններին բերամ Նյու Յորք եւ դրանց հետ աշխատամ եւ ֆիլմս էլ շատ հաջող էլա, Պարսկաստան շատ լավ աշխատավ եւ ես ի պարսկական բանն էլ որ ստացամ Օսկարը, ասում ենք այդ էլ ամենալավ սինեմատոգրաֆի համար նկարելու համար օպերատորի բան ստացամ, այս ֆիլմից է։ Դիրեկտ շատ քիչ եմ արել, բայց մնացած ամենը նկարեր եմ։ Գլորիա Սվանսոնը, որ Հոլիվուդի աստվածն ա էլ, այդ անխոս ֆիլմերից էդի Թակուին ա էլ մինչև վերջեր, եւ իր վերջի ֆիլմը ես եմ նկարել Նյու Յորքում եւ նրանից հետո մահացավ եւ ճիշտից բարձենում եմ, որտեւ այդ կինը ամեն մարդու հետ չէր աշխատի եւ որտեւ կամերայից գաղափար ուներ, լույսերից, դիրեկտորից,
ամեն ինչից գաղափար ուներ եւ դիրեկտորը պրոդյուսերը որ գործում էր վախենում ինձ կնգանից եւ շատ ուրախ եմ որ այդ բանը այդ ձեւ հոլիվուդի թագուհուն նկարել եմ Դե ինչ պարոն Պետրոս մաղթում եմ որ ձեր գիրքը շուտ լույս տեսնի մենք էլ ստանանք կարդանք Մաղթում եմ, որ դուք ավելի հաճախ գաք Հայաստան, բերեք ձեր ֆիլմերը, որ մեր հանդիսատեսներին անծանոթ են մնացել, կազմակերպենք ցուցադրություններ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ իմ զրուցակիցն էր Իրանահայ, ամերիկահայ կինոօպերատոր, ռեժիսոր, այժմ արդեն նաև գրող եւ նկարիչ Պետրոս Պալյանը, որի հետ կրկին հանդիպելու առիթներ հուսով եմ կլինեն։